Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48 Հարև ձեզ արգելի արժանատողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս բան ես զրուցել եմ ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, ճիշտ եմ ասում, պարոն Ղազարյան։ Դաշինքի Էդգար Ղազարյանն է, պատգամավորության թեկնածու։ Էդգար Ղազարյանն է, շնորհակալ եմ պարոն Ղազարյան, հրավերն ընդունելու համար։ Ընդդիմության մասով, այսինքն ընտրական պրոցեսների ավարտի մասով ես հաճախ հիշում եմ ռուս քաղաքական գործիչներից մեկի հայտարարությունը, երբեք այսպես չէր եղել եւ ահա կրկին Չեռնամերդին է։ Նորից ընդդիմությունը փաստորեն պարտվեց ընտրական գործընթացներում, այս անգամ արդեն գլխավորի դերում դուք եք, այսինքն դուք ասել եք ուժեղ Հայաստանը։ Ինչու այսպես ստացվեց, որովհետեւ նախընտրական փուլի այդ խոսակցությունները այսպիսին էին, որ պարոն Կարապետյանը հաջորդ վարչապետն է։ Ես համաձայն չեմ ձեր ձևակերպման հետ, որ ընտրություններում ընդդիմությունը պարտվեց, որովհետեւ պիտի ընտրություն լիներ, որ ընդդիմությունը հաղթեր կամ պարտվեր, այսինքն ընտրություն ցավոք սրտի հերթական անգամ տեղի չունեցավ, այլ տեղի ունեցավ իշխանության հերթական բռնազավթում, մանդատագողություն, գործընթացը կազմակերպվեց բոլոր փուլերում եւ նախընտրական, եւ ընտրական փուլում, եւ նաեւ հետընտրական փուլում, բողոքարկման փուլում, ամենակոպիտ խախտումներով եւ Նիկոլ Փաշինյանն իր խմբակին հաջողվեց թուրք-ադրբեջանական իշխանությունների արևմուտքի աջակցությամբ վերստի զավթել իշխանությունը։ Անակնկալ էր ձեր համար։ Եթե հավասար պայմաններ լինեին մրցակցային, ես կարծում եմ, որ այն կարգախոսը, այն մոտեցումը, որով մենք առաջնորդվում ենք, այսինքն որ Սամվել Կարապետյանը այս ընտրություններից հետո կլինի հաջորդ վարչապետը, դա տեղի կունենա։ Պարոն Ղազարյան, երբ որ ասում եք, եթե հավասար պայմաններ լինեին, այդ եթեն ինչի՞ց է ծագում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն էր նորություն մեզ համար, չգիտեմ, կառավարման ձևներ իր նորություն, չէ, ոչ մի բանը նորություն։ Ուժայինների իշխանությունների կողմից օգտագործվելու քաղաքական նպատակներով օգտագործվելու հանգամանքներ նորություն, այդ եթեն ինչի առաջ։ Չէ, դրանցից ոչ մեկը նորություն չէ եւ ինչ որ ուղղակի կար մի հույս, որ հնարավոր կլինի միգուցե այս ամենին ցույց տալ դիմադրություն եւ հաղթել այդ ամենին անգամ այդ անհավասար մրցակցության պայմաններում, բայց դա տեղի չունեցավ։ Ինչու՞։ Դա տեղի չունեցավ, որովհետեւ իր մոտեցումներն էլ դարձան ավելի կացնային, այսինքն նայեք, մենք այն ինչ որ տեղ ունեցավ ԲՀԿ-ի հետ, եթե ասենք ինչի հետ կապ ունի, չէ՞, դու ոնց կարաս կանխատեսես, որ ասենք ԲՀԿ-ի հետ տեղի չունենար, դուք մեկը իշխանություն չեք վերցնում։ Չէ, բայց մենք իշխանություն կվերցնենք, եթե ընդենք Սամվել Կարապետյանն լիներ ազատության մեջ եւ ազատ մասնակցեր քարոզարշավին։ Եթե մեր ընտրական շտաբերում այդ ապօրինի իրավական գործընթացների անվան տակ ռեպրեսիաները չլինեին, ասենք ամբողջ նախընտրական շրջանում այտենց օր չի եղել, որ չմտնեն ուժեղ Հայաստանի գրասենյակ, խուզարկություններ չանեն, համակարգիչ չարգրավեն, աշխատակիցները չձերբակալեն, այս բան չի եղել։ Ու վերցնեն տեսանյութեր սարքեն, անկապ, անբովանդակ ու քարոզչական իմաստով դա տարածեն։ Գիտեք, չէ՞, հետընտրական սոցհարցումները ինչա ցույց տվել։ 21% ուժեղ Հայաստան չի ընտրել միայն այդ տեսանյութերի ազդեցության տակ։ 21%-ը։ Որտե՞ս Այդ իշխանությունը կոմիտեի ասում կաշառք չբաժանեիք, չբռնեիք, բան ինչ անեն, չբռնեիք։ Տեսանյութերից ոչ մեկի մեջ կաշառք բաժանելու չի վերաբերվում։ Դրանցից ոչ մեկը տենց հանցագործություն չի եղել։ Մենք հո գիտենք, որ այդպես բան չի եղել, չէ՞։ Իրանք այդ ձևով փորձել են ներկայացնել։ Ընդ որում ինչ է ասում օրենքի եւ տրամաբանությունը, որ եթե իրավական պրոցեսներ են տեղ ունենում, պիտի իրավապահ մարմինները ձեռնպահ մնան կուսակցության, դաշինքի, տեխնացուի անուն տալուց, ասենք ենթադրենք ընտրակաշառքա բաժանվել, չէ՞։ Ինչ տարբերություն, դա, չգիտեմ, Շիրինյանն արե, թե ուրիշ մեկն արե, չէ՞։ Պարոն Ղազարյան, ես համաձայն եմ ձեզ հետ, բայց միջև այդ ընտրասահմանադրական բաներին գալը, այդ եթեների մասին եմ ուզում խոսալ ու գլոբալ ընդդիմությունն է սա վերաբերվում, բայց այս դեպքում կոնկրետ ուժեղ Հայաստանի ներկայացուցիչն եք դուք։ Այդ եթեների դեպքում գիտեք ինձ շատ նման է, որ ասենք Նիկոլ Փաշինյանը եթեր մտնի ու ասի, այ եթե Ադրբեջանը սիրիացի վարձկաններ չբերեր, եթե ընդ որում ապօրինաբար միջազգային օրենքներ խախտելով, եթե Ադրբեջանը
ցեղասպանական գործողություններ չիրականացներ, ակնհայտա մարդկության դեմ հանցագործություն է։ Եթե Ադրբեջանը թուրքական բանակի գեներալներին չբերեր, եթե Ադրբեջանը բայրակթար չբերեր, մենք չենք պարտվի։ Հիմա այդ բոլոր եթեները հայտնի են։ Կարծում եմ որ համեմատությունը տեղին չի։ Չէ, տեղին է։ Դες կարծում եմ Սրանք էլ մեր ներքին թուրքերն են, ինչ ա եղել։ Շատ հետաքրքիր համեմատություն է։ Հիմա հարցը սրանումն է, հարցը ձևակերպ։ Այս իրավիճակի համար պատասխանատվություն ով է կրում։ Անդիմության իշխանություն չվերցնելու համար, անդիմության պլանների տապալման համար պատասխանատվությունը ով պիտի կրի։ Անդիմության պլանների տապալումը ո՞րն է, այստեղ մենք գոյություն ենք հանցանքի հետ։ Հիմա ասում են եկել են քեզ սպանել են, հիմա քո մեռնելու պատասխանատուն ով է։ Ով որ հանցանքը գործեն, նա պետք է հանցանքի համար պատասխանատվության ենթարկի։ Հիմա իշխանությունը մեր երկրում ապօրինի իշխանազավթում է իրականացրել, մեզ որպես թիրախ ընդունելով, ամենամեծ թիրախը եղել է հենց ուժեղ Հայաստանը։ Օրինակը շատ ֆանտաստիկ օրինակ վերեցիք, բայց պետք է ավելացնենք։ Շատ լավ, եկել մեզ սպանել են քաղաքացիների ձայնը։ Բայց դուք քաղաքացիների ձայնի անվտանգության երաշխավորն եք, թիկնապահներն եք, որպես քաղաքական ուժեր։ Պատասխանատու չեք։ Չէ, մի րոպե, էլի, ասենք մենք մեր գործողությունները մասնավորապես ուժեղ Հայաստանի ամբողջ այդ շրջանում դուք չեք կարա առանձնացնել մի դրվագ, մի թեկուզ փոքրիկ էպիզոդ, որը ցույց տա, որ մենք այդ պայքարից նահանջել ենք, այդ պայքարից կաշկանդվել ենք, այդ պայքարի համարձակությունը չենք ունեցել։ Մեր կողմնակիցներն են բանտերում լցված, հազարավոր մարդիկ բռնաճնշումների ենթարկված, այդ մենք ենք եղել այդ ամեն ինչի թիրախում, ու մենք այդ պայքարը անկախ ամեն ինչից շարունակել ենք ու մինչև հիմա շարունակում ենք։ Հիմա ասում ես, մեկը հանցագործություն արել, այդ հանցագործության պատասխանատուն ով է, դուժողն է։ Նա է, որ այդ հանցանքը այլ է, մենք շարունակում ենք այդ հանցագործի դեմ մեր պայքարը նույն վճռականությամբ, նույն ուժով, նույն թափով։ Մենք ხო չենք ընդունում այս իմ մոտ տնես տպավորություն դուք ասեք ընդունում եք, դե լավ եղել է, ոչ, մենք չենք ընդունում որ եղել։ Օրինակ մենք այդ իրողությունը չենք ընդունում որպես ընտրությունների արդյունք, չէ՞, հայտարարել են։ Չեք ընդունում, ոնց եք մանդատները վերցնում։ Մենք մերն ենք վերցնում, ხო իրան բայց ձերն էլ է կեղծվել, չէ՞, ասում եք 21%-ը չի ընտրել։ Մերը կարար ավելի շատ լիներ։ Բայց այն ինչ գողացել են, չէ՞, բայց այն ինչ որ կա, այո, մեզ տվող ձայներ գողացել են։ ԲՀԿ-ից գողացել են։ Հիմա ոնց որ ԲՀԿ-ին է, ոնց որ ԲՀԿ-ի ձայները, ասենք 3 մանդատ վերցնին, 2-ը թողնեին, այն 2-ը ասի դե մենք գնում ենք խորհրդարան, որտեվ դե հա գողացել են 3-ը, բայց 2-ը ունենք, չէ՞, չգնանք։ Չէ, հիմա իմ ասածը ինչու՞մն է, պարոն Ղազարյան։ Ախր պատասխանատվություն պիտի լինի։ Ի վերջո պարոն Կարապետյան ասեց սխալվել ենք։ Սամվել Կարապետյանը ասես նախընտրական փուլում սխալվել ենք, չգիտեմ ինքը կոնկրետ ինչ սխալ նկատի ուներ, երևի թե անդիմության չեք հիշում որ այդպես բան ասել։ Այդ մի դրվագը չեմ հիշում, որ իմանամ ինչին է վերաբերում։ Ես ինքը չել բացում, ինքը ոնց որ չել բացում, բայց սխալվել եք, այդ սխալի համար ով է պատասխանատվություն կրում։ Ես չգիտեմ հիմա ինչ սխալի մասին է խոսքը, ես գիտեմ մի բան, որ Սամվել Կարապետյանը ինքն է ամբողջ ժամանակ եղել պայքարի տրամադրված, չնայած իր ունեցած սահմանափակ կարգավիճակին, վճռական տրամադրված եւ մեր ամբողջ թիմով մենք լայնածավալ հսկայական աշխատանք ենք իրականացրել, ջանքեր ենք գործադրել մեր ժողովրդին այս վիճակից դուրս բերելու համար։ Հիմա այդ կեղծիքը որ եղել է, այդ խո մեր ձայները չի կեղծվել, իրանցն է կեղծվել։ Հիմա ասում եք ընչեք վերցնում եմ, բայց մարդիկ մեծ զոհողություններ են գնում, մեզ քվեարկող մարդիկ սովորական մարդիկ չեն եղել։ Նրանք բացի դրանից, որ ամենաազնիվ մղումներով են մեզ քվեարկել, նրանք նաև պայքարի միջով են անցել, նրանք ձերբակալված մարդիկ են, տուժած ընտանիքի անդամներ են, գործից են։ Այդ ամեն ինչի միջով մարդիկ գնացել մեզ քվեարկել են, մենք ասենք մենք բան ենք անում, ջուրն ենք գցում, քվեարկել են, որ դուք իշխանություն վերցրեք։ Հա, մարդիկ հիմա քվեարկել են, այդ փուլում իշխանությունը չի եղել վերցնել, ხო չի նշանակ, որ պայքարը մենք պիտի դադարենք, շարունակենք, չէ՞։ Շարունակենք պայքարը, հնարավոր բոլոր գործընթացները։ Այդ փուլի մասին չի, տեսեք, մենք եթե լսում ենք պարոն Կարապետյանին, ընդդեմ սա ոնց որ դեժավյու էր կամ 2021-ի կրկնություն է, խոսույթերը լրիվ նույնն են։ Այսինքն չէր քննարկվում պլան B։ Ասվում էր մենք, մի րոպե, ասում էր մենք, ասում էր ժողովուրդ ջան, մենք իշխանություն ենք վերցնում։ Ուրիշ բան մի քննարկենք։ Հա, որովհետև մենք դրան ենք դրան, սոցիոլոգիական հարցումները դա ցույց են տալի, որ դու գրագետ եւ իրավիճակը մշտապես վերահսկող մարդկանցից մեկն է մեր քաղաքական դաշտի։ Սոցիոլոգիական հարցումները, որոնք որ տարբեր կազմակերպություններ են, ինչ են ցույց տալի։
Ցույց էին տեղել հա համաձայն եմ ցույց էին տալի, հիմա որ այս մարդը 40%-ը չէ, այս մարդը 21% ձեզնից է գողացել այդ կեղծ ձայնագրություններ, Նայ, չգիտեմ, ոչ կեղծ էին, իրական էին ռեպորտաժները, բաները, որոնք ընդ որում այո, ընդ որում նաև օրենքը ասում է, որ նախընտրական փուլում, եթե անգամ կան քրեական գործեր, ուժի անունը չպետք է նշվի, այդ ակնհայտորեն ապօրինություններ, բայց հիմա 21% ձեզանից է գողացել 5% ԲՀԿ-ից է գողացել, այդտեղավ 26%։ Այս պահին դուք ունեք 23%, չէ՞, 9 ու քանի տոկոս մանդատ ենք ունենալու։ Հայաստան Դաշինքի հետ ինչքան եք կազմում։ 41 մանդատ ալնելու։ Չէ, տոկոսով։ Մոտ 30, չէ, այդ 40 չեք կազմում։ Քիչ էլի 40-ից։ Դե 105 տեղ ալելու։ Նու 40-ից մի քիչ քիչը 33-ն է։ Մոտ 33-34% լավ։ Հիմա սրան գումարեք 26%-ը, որ ձեզնից գողացել են, դուք ելնում եք 50%։ Ժողովուրդ ասում է՝ սիրելի ուժեղ Հայաստան, սիրելի Հայաստան Դաշինք, Բարգավաճ Հայաստան, ուզում եք քվեարկել ենք։ Բա գնեք Նիկոլի ձեռը բռնեք։ Կեղծել է 21% գողացել է, դուք էլ ճանապարհ գտեք, այդ մարդուն հեռացնելու։ Ո՞վ է դա ասում, դուք եք այդ ասում։ Ժողովուրդն է ասում։ Ժողովուրդը։ Մարդիկ ովքեր դժգոհ Դուք այդ տեսակետը պաշտպանում եք։ Մարդիկ ովքեր դժգոհ են։ Չէ, ով որ այդ տեսակետը պաշտպանում ասում է գնայեք Նիկոլի ձեռը բռնեիք, չէ, պիտի ինքը նաև ասի, թե Նիկոլի ձեռը բռնելը որն է։ Օրինակ, ասեմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ապօրինաբար ընտրության գիշերը ժամը 2-ին ասուլիս դրեց, ժողովրդին հրավիրեիք հրապարակ։ Հետո Այդ ասենք այդ ասողը մտածում է, որ դրանով ընտրությունների արդյունքները չեղարկվելու էր ու ընդդիմությունը ընտրություններում հաղթելու էր։ Լավ, գոնե մանդատները չվերցնեիք։ Բայց չի չվերցնես։ Չվերցնես, այսինքն ինչ անես։ Որ ճգնաժամ պայքարից է, ով ասում որ առաջ։ Հենց Էդգար Ղազարյանն է ասում։ մի րոպե, այո։ Էդգար Ղազարյանը այդ տարբերակը ունեցել է եւ հիմա էլ է ունեցել։ Մենք հիմա նայ Բորիսյան։ Մենք մանդատներ վերցնելու վերաբերյալ որոշումը կայացրել ենք ընտրություններից մոտ 1 ամիս հետո։ Ընդ որում ես այս հարցը տալիս եմ, ասում որ կողմ եմ, որ մանդատները վերցվեն։ Եվ բացատրեմ հետո ինչու երբ որ առիթը լինի։ Բայց հիմա Էդգար Ղազարյանը 2021 թե 21 թվականի Էդգար Ղազարյան, 2026 թվականի Էդգար Ղազարյանն ասում է մանդատները մի վերցրեք, առաջացրեք քաղաքական ճգնաժամ, ընդ որում այդ ճգնաժամը իրավական լուծում չունի, ասում է Էդգար Ղազարյանը։ Լսեք, հիմա Էդգար Ղազարյանը, այդ ասում եմ, չէ, 1 ամսվա ընթացքում ենք այդ որոշումը կայացրել։ Այդ որոշման կայացումից առաջ մենք քննարկումներ ենք ունեցել լայն հասարակության հետ, քաղաքագետների հետ, իրավաբանների հետ։ Եվ այդ նույն Էդգար Ղազարյանը իրավագետների հետ, սահմանագետների հետ քննարկման ժամանակ այդ նույն բանն ասում է։ Ասում է, որ մեր սահմանադրության մեջ գրված է, որ ազգային ժողովը կազմված է առնվազն 101 падգամավորից։ Հիմա եթե միայն մեր խմբակցությունը իր 29 մանդատը չի վերցնում, նշանակում է падգամավորների թիվը խորհրդանում 101-ից պակաս ալնում, չէ՞, այսինքն եթե Հայաստանն էլ չի վերցնում, ստացվում է որ պարլամենտում ելնում է 64 падգամավոր, 64-ը 101 չի, ուրեմն դա պարլամենտ չի, որովհետև սահմանադրությամբ ասում է պիտի առնվազն 101 կլինի։ Հիմա եթե մենք չենք վերցնում, այդ ճգնաժամը առաջանում է, այսինքն մենք գնալու ենք նոր արտահերթ ընտրության, որպեսզի ձևավորի պարլամենտ առնվազն 101 падգամավորից։ Ես հիմա էլ եմ այդ տեսակետի, որ դրանից խնդիր կարա առաջանա։ Ինչ են ասում սահմանադրական։ Կարա չէ, դուք ասում եք ճգնաժամ։ Այո, իմ կարծիքն է, որ ձեր կարծիքը։ հիմա ինչ ասում, ենթադրենք սահմանադրագետները, ովքեր նաև այդ սահմանադրությունը գրողներն են։ Ասում են, կենտրոնական ընտրական հանձնաժողովը հուլիսի 20-ին որոշում է կայացնելու 105 մանդատ բաշխելու վերաբերյալ։ 105-ը 101-ից բարձր է, շատ է։ Հիմա եթե դու քեզ էլ մանդատ տալու որոշում է կայացրել։ Եթե դու անձնապես գնացել ես դիմում ես գրել, բացարկես հայտնել, սաղդ հայտնել եք։ Այն ասեք թե Հայաստան Դաշինքի, հիմա եթե մեր խմբակցությունը մենակ դնի, Հայաստան Դաշինքը որոշի որ վերցնում է։ Այդ դեպքում ստացվում է որ իրանք էլ չպիտի լինեն, չէ՞, падգամավոր։ Բայց իրանք ինչ մեղք են գործել որ չլինեն։ Որ ենթադրենք դու անհատապես տենց են բացատրում։ Ասում է այդ դեպքում 65 падգամավորով 64 падգամավորով պարլամենտ է ձևավորվել, իրանք մնալու են մենակ։ Դուք եթե հրաժարվեք մանդատներից, իմացեք որ ԿՊ-ին 5 տարի պարլամենտում թողնելու եք մենակ, Եթե մնան մենակ։ իրանք միաձև, բայց դա ուրիշ խնդիր էլ կա։ Իրանք մնացին մենակ, կասեն ախպեր ջան, մենք մենակով արդեն 100% ենք, սահմանադրական հանրաքվե ենք նախաձեռնում, որովհետև 100% ենք, ինչ 2/3։ Բայց հենց այդ խնդիրը կա, այդ եմ ասում։ Բայց սահմանադրությունը 2/3 ասում է 101 կազմի դեպքում։ Հիմա իրանք ասեն, քանի որ այս պարլամենտը մարդիկ հրաժարվեք գնացել են, մենք մեղք չունենք։
դարձել է 64 падգամավորանոց պարլամենտ, 64-ը դա 100%-ն է։ Մենք 64-ը որոշում ենք այժմ նախաձեռնենք սահմանադրական հանրակրթ, մենք ժողովրդի կարծիք Հիմա եթե հասնելու։ բան Ղազարյան առաջնորդվում է ԿՊ-ի ապօրինության անսահմանության, Չէ, ոչ միայն կարող են այսօր, չէ, չէ։ մի րոպե, այսօր էլ կարող են ասել, ախպեր Հայաստան դաշինքն ու ուժեղ Հայաստանը կաշառք բաժանելով են մանդատներ ստացել, իրենց մանդատները լեգիտիմ չեն, մենք այսքանով սահմանադրական հանրակրթ ոնց է, հիմա ապուշ դու ստալով։ ձեր ասածը կարող էր հիմնավորել։ Հիմա լսեք, հիմա նայեք։ Հիմա փաստացի սահմանադրագետներն ասում են, որ 101, 105 падգամավորի մանդատի բաշխում եղել է, всё, խորհրդանը դառնալու է լեգիտիմ անկախ դրանից ով է դրանից հրաժարվել։ Այսինքն, եթե մենք վստահ լինեինք, որ մեր մանդատներից հրաժարվելը իսկապես հանգեցնելու էր իրավական ճգնաժամին, որը մեզ տանելու էր արտահերթ ընտրությանը, դա քննարկելու հարց չէր ելնելու։ Այսինքն 100% գնալու ենք։ Լավ, հիմա բայց քանի որ մարդկայնորեն հասկացա։ Բայց քանի որ դա չի լինելու։ Ընդունում եք դուք սահմանադրագետների կարծիքը։ Դե բա իրանք Հիմա զուտ մարդկայնորեն ձեր 2021-ի խիստ մնդումների համար պատրաստ եք ներողություն խնդրել Հայաստան դաշինքից։ Վերջո մեղադրել եք այդ մարդկանց, որ ինչի մանդատները վերցի։ Անկեղծ ասեմ, ես հետո չեք ուզում ներողություն խնդրել։ Առիթ չկա, հիմա եթե պետք լինի ներողություն Չէ, խնդրել։ հիմա կոնկրետ առիթը կա, որ դուք հիմա համոզվել եք, որ մանդատներ չվերցնելով ճգնաժամ չի առաջանում։ Ես այն ժամանակ, երբ որ Հայաստան դաշինքը падգամավորական մանդատները վերցրել է, ես համագործակցել եմ նաև Հայաստան դաշինքի հետ, նրանց հետագա պայքարի փուլերում։ Հայաստան դաշինքի առանցքային ուժերը հետ ընտրական շրջանում նախաձեռնել են դիմադրության շարժումը, ես եղել եմ այդ շարժման առաջի շարքերում, իրենց պահանջով կլինի, խնդրանքով, առաջարկով կլինի, ելույթներ եմ ունեցել հանրահավաքներին, ոչ մի հանրահավաքի բաց չեմ թողել, այսինքն իրանց հետագա պայքարին անմիջական մասնակից եմ ելել։ Հետագայում Հայաստան դաշինքին ես լրացուցիչ այլ պահանջ եմ դրել, որը վերաբերել է ոչ թե նրանց մանդատներից հրաժարվելուն, այլ մանդատներից բխող գործողություններ կատարելուն, ասենք օրինակ վարչապետին անվստահություն, ինչը որ իրանք չեն արել։ Այսինքն իմ խնդիրը եղել է ֆունկցիոնալ իրենց կարգավիճակը օգտագործելը։ Պարոն Ղազարյան, դուք ձեզ դիսկոմֆորտ չեք զգում, երբ որ այդ բաների դեմ խոսել եք, խորհրդարան գնալու դեմ խոսել եք, Նիկոլի մոտ պատգամ, չնայած ես չեմ կարծում դա Նիկոլի մոտ պատգամավոր աշխատել է, այդ ամեն ինչի մասին խոսել եք, հիմա դուք եք գնալու խորհրդարան։ Չէ, ոչ մի խնդիր չկա, ամենը ոչ թե ամեն ինչը քաղաքական խոսքի պատասխանատվություն։ Չէ, նայեք, ոչ մի այտենց դիսկոմֆորտ չկա, որովհետև ըստ էության հակասություն գոյություն չունի։ Հիմա ասենք թե ես ենթադրենք 2021 թվականին կարծիք եմ ունեցել, նորից եմ ասում, այդ կարծիքը հիմա էլ իրավունք ունի հնչելու։ Սահմանադրության մեջ գրած է, չէ, որ պիտի 101-ից պակաս չլինի։ Լավ, եթե առաջանում է այդ խնդիրը, հիմա եթե ես քննարկումների արդյունքում, ասեք ունենում եմ այդ քաղաքական մոտեցումը, հիմա էլ ունեմ, որպես հնչելու իրավունք ունեցող տեսակետ։ Ու լսում եմ մասնագետի կարծիք, որը որ գործնականում ապացուցում է, որ իմ այդ տեսակետը պնդումը իրավական եւ քաղաքական ճգնաժամ չի առաջացնելու։ Այսինքն ես պիտի չալություն ցուցեմ։ Ես պիտի ասեմ, քանի որ ես այդ մասնագետները 2021-ին էին խոսում։ 2021-ին այդպես բան չեն ասել։ Տարբեր կարծիքներ են։ Տարբեր դրանից հետո Ֆելիքս Թոխյանը հրապարակային խոսել է դրա մասին։ Դրանից հետո եղել է նաեւ այլ իրողություն, ասենք օրինակ Վրաստանի ընտրությունը, որը գործնականում ցույց է տվել։ Այն ինչ որ հիմա օրինակ դուք ասում եք, չէ, որ մանդատներից հրաժարվել դուրս գալ փողոց, դա Վրաստանում եղել է, չէ՞ սա։ Մանդատներից բոլորը հրաժարվեցին, 400,000 մարդ դուրս եկավ փողոց, երկրի գործող նախագահն էր առաջնորդում, եվրոպական երկրների նախարարներ էին եկի առաջնորդում։ Հետո ինչ եղավ։ Չփոխվավ, չէ՞ մնաց։ Հիմա ասեք թե այդ իրողությունները տեսնելուց հետո դա ասես ես չալ եմ, հա։ Քանի որ ես 2021 թվին այդպես մի հատ տեսակետ ասել եմ ու կարծում եմ որ այդ տեսակետը հիմա էլ ունի արդիականություն, որտեղ եթե հիմա ունի քանի որ դա գործնակ, բայց չնայած այն բանի որ մարդիկ քեզ հիմնավորում են, որ դա իրավական հետևանք չէ, դու ամեն դեպքում դիտի դեպա։ Չէ, այստեղ հարցը սկզբում հիմա ասում եմ չես բրթում դա, քեզ կամֆորտ չէ։ Մի բրթեք, պարոն Ղազարյան, մի բրթեք։ Հիմա մենք ձեզ ուրիշ բան ենք դրթելու։ Իսկ գուցե դուք սկզբունքայնության տեսանկյունից դուք անձնապես մանդատ չվերցնեք։ Ասել եմ որ ես համարում եմ սա այսպես է, մանդատ չեմ վերցնում։ Բայց պիտի խնդիր լուզ, ասենք մանդատ չվերցնես, որ ինչ անես։ Այսինքն ցանկացած որոշում պիտի բան ունենա։ Ցույց տալ, որ քաղաքական գործիչը ունի համոզմունք, այդ համոզմունքը պահում է։ Թեպետ ես, ասենք իմ տեսանկյունից որն եմ, ես կուզեմ, որ Էդգար Ղազարյանը խորհրդարանում լինի։ Ես կարծում սկզբունքայնության տեսանկյունից լավ կլինի, որ դուք մանդատը վայր դնեք։ Դա ճիշտ ասած, ձեզից բացի եւս մի 340,000 մարդու ցանկություն է եղել։ Դե լավ, 300 ուզում եք ասեք Սամվել Կարապետյանին չէ ընտրել ձեզ են։ Չէ, առաջին հերթին բայց Սամվել Կարապետյանը որ որոշում չկայացներ, ես ցուցակում նախ ինչ գործ ունեի։
Քաղաքական որոշում ա եղել, մենք թիմ ենք։ Հիմա սկզբունքայնություն ցույց տվեք, դուք անհատապես մանդատ մի Բայց վերցրեք։ ինչի։ Որ ցույց տակ որ քաղաքական գործի սկզբունքայնությունը հիմա հիմա Բորիս ջան, մի րոպե։ Ես այս բանին պատգամավոր եմ։ ու պահանջեք impeachment, որ ուժեղ Հայաստանը սկսի։ Ավելի լավ չի, եթե այդ ամեն ինչը անես, քան թե ուրիշից պահանջես։ Այսինքն դու պայքարից ասում ես հրաժարվի, մի պայքարի։ Հիմա ես այս պահին պատգամավոր չեմ, ճիշտ է։ Ու ոչ որպես ոչ պատգամավոր, մենակով մոտ մի տարի շարունակ ամեն ամիս գնացել եմ ազգային ժողով քաղաքացիների ընդունելությանը, չէ՞, որ ԿՊ-ներին հարց բարձրացնեմ, ասեմ թե իրանք ինչի անվստահության գործընթաց չեն անում, ինչի իրաց եկել են աղջիկն ասում է Սարգիս Խանդանյանը ձեզ չի ընդունում, ստեյսյուն, չէ՞։ Հիմա ես ասեմ մնամ, չնայած այն բանին, որ ես իմ պայքարը շարունակել եմ, Սամվել Կարապետյանը գնահատել է իմ վճռական սկզբունքային կեցվածքը, ընդգրկել է իր դաշինքի համամասնական ցուցակում։ Մենք միասին գնացել ենք քաղաքական նախընտրական քարոզարշավի, տնից տուն, հրապարակային ելույթներով պայքարել ենք։ Հիմա ես դարձել եմ պատգամավոր դառնալու հնարավորություն, չէ, եղբայրը, մի գնա նորից էլի մնա ազգային ժողովի պատերի տակ, դու Սարգիս Խանդանյանը քեզ չընդունի։ Հիմա հետագա պայքարի Սարգիս Խանդանյանը չի ընդունի, ձեր թիմակիցները ձեզ կընդունեն։ Հետո, ասենք, Նարեկ հետագա Կարապետյանը պայքարի տեսանկյունից ճիշտ է այդ պայքարից կարգավիճակից խուսափելն է, թե նոր կարգավիճակում սկզբունքների ասեմ կոնֆլիկտ ես ինքս չեմ տեսնում։ Հասարակություններ չի տեսնում։ Դե հետո ով կտեսնի, թո տեսնի, ով չի տեսնի, ես շատ մարդկանց Չիլնի։ ամեն մարդ իր կարծիքն ունի։ Ես կարծում եմ, որ կոնկրետ իմ օրինակի վրա եք կառուցում իմ մոտեցումն եք անում, որ ես ամբողջ ժամանակ 20 թվականի նոյեմբերից վճռական անզիջում սկզբունքային պայքարի մեջ եմ եղել։ Եվ այդ պայքարը ինձ բերել է հիմա հասցրել է նոր կարգավիճակի։ Փուլում երբ որ քաղաքական գործիչները կորել էին, դուք ակտիվ եթերներում եք, դուք տաղավարներում եք, դուք երբեք հրավեր չեք մերժել։ Հիմա երբ քաղաքական շատ գործիչները ասելիք չունեն, դուք էլի գալիս ասում եք, բայց ես նայում եմ սա կողքից ասում, լավ, այս մարդը այս դիրքորոշումն ունեցել է, խոսել է, մարդիկ հավատացել են, չէ՞, ի վերջո ձեր կոչով մարդիկ դուրս են եկել փողոց, Ես իմ բոլոր հարցազրույցները ֆիքսում եմ նայում, օրինակ վերջին անգամ դուք ինձ այդտեղ հրավիրել եք անցած տարվա հոկտեմբերին։ Հիմա ասենք թե դու ես նստեմ մտածեմ ասեմ դες մարդը ինչ որ պատկերացումներից ելնելով, հայեցողությունից ցուցաբերելով, չնայած մի ժամանակ ամեն ամիս էր կանչում, հիմա ասենք 6 ամիս չէ, այդ ժամանակ արդեն արդյոք սկզբունքային է, ճիշտ է այդ դրա բացատրությունն էլ կա։ Դու քանի որ արդեն անդադ փոխվում է։ Չէ, իմոտ չի փոխվում։ Մոտեցում է փոխվում է, վերաբերմունքը, չգիտեմ, ուշադրությունը բանը։ Բայց դու ասում ես կոմոդ փոխվել է, դու չի սկզբունք, դու ես սկզբունքային ցուցաբեր, մինչև չէր կանչես, որ չկանչի։ Հիմա դուք ուժեղ Հայաստանի ներկայացուցիչ եք, չէ։ Դե դա եմ ասում, բայց իմ պայքարը ինձ բերել է որակապես նոր կարգավիճակի եւ այդ կարգավիճակը հնարավորություն է տվել պայքարը շարունակելու։ Միջև այսինքն երբ ֆանցիկ ուժեղ Հայաստանի ներկայացուցիչ։ Ես նախընտրական շրջանում եմ այդ ապրել։ Միջև այդ դուք զբաղված եք ուրիշ բանով, այսինքն զբաղված եք ընդդիմադիր ուժերից մեկին թիրախավորելով։ Դուք եւ Նարեկ Մալյան, այդ դրա մեջ չենք հրավիրել։ Չէ, այդպես բան։ Սկզբունքային չի։ Հիմա երբ որ գնացել եք ուժեղ Հայաստան, ինչ որ բնական գծեր կան, ընդդիմությանը թիրախավորելու բան չկա, դրա համար հրավիրում են։ Դու իմ հետ ես խոսում, Նարեկ Մալյանի հետ երբ որ գրավիրես հարցազրույցի, իր հետ կխոսես։ Ես impeachment-ը Նարեկ Մալյան ուժեղ Հայաստանից չենք հրավիրում իրեն։ Ձեզ հրավիրում են։ Դե հիմա դուք մենակ ուժեղ Հայաստանի ներկայացուցիչներին չեք հրավիրում։ Ձեր մոտ հարց առաջացավ, ես ասացի, քանի որ դուք այդ ժամանակահատվածում միջև ուժեղ Հայաստան տեղափոխվելը զբաղված եք ընդդիմադիր ուժերից մեկին թիրախավորելով, սխալ է այդ մեկնաբանությունը, որովհետեւ դուք impeachment-ով հոգին կերակ այդ քաղաքական ուժի։ Հիմա անելու եք impeachment։ Կարելի է պատասխանել։ Խնդրեմ, իհարկե։ Ես impeachment-ի գործընթացը սկսելուց առաջ ցուցաբերել եմ բավարար բարեխղճություն եւ պատասխանատվություն եւ հարգանք։ Անձնապես հանդիպումներ եմ խնդրել եւ կայացել են այդ հանդիպումները Սերժ Սարգսյանի հետ, որպես պատիվ ունեմ խմբակցության որոշումների վրա ազդեցություն ունեցող, որովհետեւ իրանք ընդունում են Սերժ Սարգսյանի առաջնորդությունը։ Դրանից հետո հանդիպում եմ ունեցել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ, որը պատգամավոր չէր, բայց Հայաստան դաշինքում են ընդունում նրա առաջնորդությունը, որոշումների վրա ազդեցության նրա հեղինակությունը եւ այդ խնդիրները նրանց հետ եմ գնա, այսինքն ես ոչ թե նրանց թիրախավորել եմ, ոչ թե նրանց անակնկալի եմ բերել, ոչ թե դուրս եմ եկել, այլ առաջին հերթին
Ես այդ խնդիրները իրանց հետ եմ քննարկել, ասել եմ, որ Նիկոլ Դե լավ, էլի Փաշինյան, պարոն Ղազարյան։ Ես չէի ուզում այդ թեմայի մեջ մտնել, բայց ախր այտենց չի։ այսինքն ինչ է, չի Դուք կայացել այդ չէ, հանդիպումներ կարող կայացնել ես ձեր հիմա ոչ Սերժ Սարգսյանի պատասխանատուն եմ ոչ Քոչարյանի։ Բայց այդ հանդիպումները կայացել դուք են, թիրախավորման շրջան եք սկսել։ թիրախավորում- Դուք այդ ընթացքում անգամ բանը թիրախավորել եք, պիտակավորել եք ընտրություններին մասնակցող ուժերին, հետո գնացել ուժեղ Հայաստանի հետ մասնակցել եք ընտրություններին։ Պորոշյան։ Չի եղել պիտակավորում։ Լսեք, պիտակավորում չի եղել, է քաղաքացու, քաղաքական առաջարկ։ Ես անձամբ եմ գրել 107 ստորագրել, 107 նամակ ուղղված ազգային ժողովի բոլոր պատգամավորներին, այդ թվում Հայաստան դաշինքի եւ պատիվ ունեմ դաշինքի պատգամավորներին։ Որպես քաղաքացի, ես իրավունք ունեմ իրանց նամակ գրելու։ Լավ է կարը դուք որպես քաղաքացի ասում եք, որ ընտրությունների մասնակցելը անիմաստ է։ Գնացիք մասնակցել։ Հիմա ասում եմ, հələ այն ժամանակ, որ ես այդ գործընթացը սկսել էի, ընտրություններին մի տարուց ավել ժամանակ կար։ Մի տարին երկու անվստահություն գործընթաց անելու սահմանադրական հնարավորություն է։ Ես հիմա իրանց ասում եմ, ընտրության օրը մեկը գալու է, դա ձեզնից կախված չի։ Դա բնություն է։ Այսօր էլ անցավ, վաղը լելու է հաջորդ օրը։ Բայց դուք դրան մի սպասեք, քանի դուք ունեք որպես պատգամավոր հնարավորություն Նիկոլ Փաշինյանին իշխանությունից այլ ձևով հեռացնելու, իրավական գործընթաց սկսեք եւ առավելագույն ջանքերը կենտրոնացրեք հասարակական տրամադրությունների վրա ազդելու, համախմբելու, այդ ձևով այդ խնդիրը լուծելու համար։ Ի՞նչն եմ սխալ ասել։ Ոչ մի բանը սխալ չեմ։ Այդ ընտրությունների օրը ես թենես գալու էր։ Ընդ որում այս ընտրությունը երբ որ իրանք բերում են ոչ մի բան սխալ չեք ասել, երբ որ իրանք իրաց փաստարկները բերում են ու դուք իրենց մեղադրում եք Նիկոլ պահելու մեջ, հետո էլ ասում եք, չէ՞ մի րոպե, հետո էլ շատ ուղիղ դուք ինձ ասեք այն ինչ որ ես եմ ասել, հա։ Հետո էլ շատ ուղիղ ասում եք, դե հիմա ոնց որ մենք մի գործ սկսենք իրար հետ Ես ձեր կողքը նստած մեկին հայոյանքներ ուղեմ, դուք ասեք, ապա ես չեմ հայոյել, չէ՞, բայց դուք ընդ նստած եք։ Դե հիմա ասեք թե Արգիշտի Կիվիրյանը ինձ ինչ ասես ասում, ասես գալիս է քո Ստեղից է ասում։ Դե հիմա ինչ կապ ունի որից ասում։ Ինքը տեսակետ արտահայտող մարդ է։ Հիմա ես ասեմ, գիտես ինչ։ Ես ինչ ալուս։ Բա հաղորդմանս հյուր է ինչպես որ դուք։ Ես ձեր մտքերը չեմ կիսում։ Չէ, բայց հիմա ասեք կարակ ասեք։ Ստեղից է ասել, ստեղից Էդգար Ղազարյան մասը։ Ես իրա բոլոր հարցազրույցները Ստեղից Էդգար Ղազարյան մասը։ Ես ասեմ չեմ նայում իրա բոլոր։ Կարող եք նայել ու տեսնել որ ստեղից չի եղել, բայց երբ որ ես նստեմ ձեր կողքին, հայոյեմ որևէ ընդդիմադիր գործ չի, դուք ձայն չանեք, նշանակում համաձայն եք, բայց դրա մեջ դուք տարակ եք, թեմա ես չեմ տարել։ Դուք խոսել եք ընտրությունների դեմ, դուք ասել եք ընտրությունների մասնակցելը անիմաստ է։ Այսինքն ի վերջո եկավ նրան, այս սկզբունքայնության մասին է խոսքը։ Ես չեմ ասում ընտրությունների մասնակցելը անիմաստ է։ Ես չեմ ասում մանդատներ վերցնելը սխալ է, որովհետև ես կարծում եմ, օրինակ խորհրդանական ամբիոնը կարևոր հարթակ է օգտագործելու ժողովրդին հասցնելու բաներ։ Խորհրդարանով ես չեմ կարծում որ խորհրդանով հնարավոր է Նիկոլի փոխել։ Դուք գիտեք որ դա լրիվ ձեզ էլ է վերաբերում։ Ում։ Ձեզ։ Դուք եք չես ընտրությունների մասնակցել։ Ես ուժեղ Հայաստան դաշինքի падգամավորի տեխնացու եմ։ Բայց ես չեմ ասել, չէ՞ որ ընտրությունների մասնակցելը սխալ է։ Դու մտածել եք որ ընտրությունների մասնակցելով հնարավոր է իշխանություն փոխել, դրա համար եք մասնակցել ընտրություններին։ Ասենք ձեր սկզբունքային վճռական դիրքորոշումը այսքան տարվա հասարակական գործունեության, այսքան տարվա լրատվական գործունեության, ձեր գործունեությունը նաև քաղաքական վերլուծական բաղադրիչ ունի, շատ կարևոր։ Ես ընտրությունները համարում եմ գործի։ Այսինքն դուք համարել եք, որ հիմա որ դուք Հայաստան դաշինքի ցուցակով մասնակցել եք, Ռոբերտ Քոչյանը լինելու է վարչապետ։ Ես ընտրությունները համարում եմ գործի։ Չէ, Ռոբերտ Քոչյանը առաջամարը վարչապետի հիմա ասեք թե դուք նույն կարգավիճակով մարդու եք։ Ես ընտրությունների դեմ չեմ խոսել երբեք։ Չեմ ասել ընտրությունների գնալը սխալ է։ Լսի, ես Պարոն Ղազարյան, տարբերությունը նկատում եք։ Ես ինչ եմ ասում եմ ընտրությունը sense թե այն ժամանակ։ Դուք ասել եք ընտրության գնալը սխալ է։ Ասեմ ընտրություններին սпасելն է սխալ։ Եթե դու մինչև ընտրության գնալն է սխալ, ընտրությունը համարել եք անիմաստ գործողություն։ Փաստը ի՞նչ է ցույց տվել։ Բռնապետության ժամանակ ընտրություն դու մեր խոսակցությունը չի սկսել։ Բայց Սամվել Կարապետյանը մասնակցել։ Որտեղ Սամվել Կարապետյանը իրականացրեց անհնարինը, նա կարողացավ հանրության մեջ լայն համախմբում ստեղծել եւ ես ասում եմ, որ շատ քաղաքական ուժեր, եթե չսխալվեին իրենց որոշումների մեջ, մենք այսօր լրիվ ուրիշ պատկերել կունենայինք։ Նիկոլ Փաշինյանը ի վերջո 50% չի հավաքել, չէ՞։ Նշանակում մնացած բոլոր մարդիկ 50%-ից ավել իր դեմ են, չէ՞, քվեարկել։ Հա, հասկացա։ Հա, հիմա եթե մարդիկ իրանց դուք պիտի կոնսոլիդացնեիք։ Առաջ կոնսոլիդացել ենք, Սամվել Կարապետյանը ուժն է։ Կոնսոլիդացիան ում եք կոնսոլիդացել։ Բայց հիմա եթե ասեք թե որոշ քաղաքական ուժեր այդ սխալ որոշումները կայացրել են։ Էդ էլա, չէ՞, իրաց պատասխանատվություն։ Օրինակ ասեք Արման Թաթոյանը։
Օրինակ եթե Գագիկ Լավ Ծառուկյանը առաջարկ չեք արել։ Սովորաբար Ասեք, հեղինակավոր առաջարկ։ մարդիկ անում են առաջարկ, որից հնարավոր չի։ Չի ասեք ինձ օրինակ որևէ մեկ խառաչարկ չի, ես օրինակ Սամվել Կարապետյանը չի դա առաջարկ։ առաջարկ անել են այլ է որ հրավիրել են ասել են որ դուք պայքարի մեջ ես։ Բայց կարար չէ նենց առաջարկել որ մերժեիք։ Ես իր հետ ոչ մի հարց չեմ քննարկի, այսինքն ես պայման չեմ, օրինակ իմ ուժեղ Հայաստանի հետ համագործակցության ժամանակ չի քննարկվի ես պիտի падգամավորության ցուցակումը լեմ թե չէ որ համարը պիտի լեմ։ լեմ։ Ղազարյան, հələ Արման Թաթյանին Բա եք ինչ դες է, նայեք։ բա ինչ է։ Արման Թաթ 80%-անոց ռեյտինգ ուներ մի 2 տարի։ Մաթեմատիկական ճշտություն կա, չէ՞ արդեն ամեն ինչի։ Լավ, պարոն Ղազարյան, հիմա խոսում եք impeachment-ից, դուք impeachment-ի դեմքն եք ժողովրդի մոտ էլի անվստահություն հայտնելու։ Հիմա մի տարի impeachment անվստահություն ներկայացնելու բան չկա, օրինական հնարավորություն չկա։ Կառավարության ծրագրին հավանություն չտալու հնարավորություն։ Դա 20 օրվա ժամկետում։ Դա էլ կտեսնենք, ամեն դեպքում այդ 20 օրն էլ եթե անցնի, մի տարի հետո սկսելու եք impeachment-ը, անվստահության գործընթաց, որտեղ impeachment-ն ու անվստահությունը տարբեր բաներ են։ Դա ճիշտ է անվստահություն։ Անվստահությունն է տենց բանը մտել է շրջանառ։ Նախագահական ինստիտուտի է վերաբերում կարծեմ։ Նախագահին էլ է կոչում լիազորությունների վաղաժամկետը ամերիկյան հասկացություն է impeachment դեղա դա գործածում։ Մեր համանդրությունը դա վարչապետի պարագայում անվստահության գործընթաց կամ ամերիկյան տարբերակով impeachment սկսելու եք մի տարի հետո։ Ես կարծում եմ որ մի տարի հետո այդ հարցին պետք է անդրադառնալ եւ եթե մինչեւ այդ Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության ղեկին, ես կարծում եմ պետք է ամեն ինչ անել, որ այդ գործիքը անպայման կիրառի։ Եվ դա մեր ընդհանուր մոտեցումն է, Նարեկ Կարապետյանն էլ հայտարարել, որ մենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու բոլոր հնարավոր օրինական գործիքակազմը պիտի կիրառենք։ Քանի անգամ եք փորձելու։ Բոլոր հնարավոր անգամ եք ասենք մի տարի հետո եթե առաջին անգամից չէ մի տարի հետո փորձեք impeachment առաջին անգամ արդյունք տվես որ երկրորդ անգամ չի դե կարող արդեն ձեր տեխնացիան impeachment-ի ենթարկել ուզում եմ հասկանալ միջև երբ քանի անգամ փորձելուց կհասկանաք որ այ օրինակ եթե ձեր ուժի համապատասխան գործողություն չի Ժողովուրդ ջան եկեք զբաղվեք դրանով դա իրավիճակի դրան պետքա շատ լուրջ վերաբերվել այսինքն պետքա իրավիճակը ճիշտ գնահատել որտեվ այդ անվստահության գործընթացը ես այն ժամանակ մեր ընդդիմության Հայաստան Դաշինքի պատիվ ունեմ գործընկերներն էլ տարբերակներ ամբողջության մեջ ներկայացնում էլի որ պարտադիր չի նախաձեռնությունը երբ որ ցուցաբերում ես միանգամից դնես քվեարկության որ մտնես այդ 72 ժամի ռեժիմի մեջ դու կարաս ստորագրությունները հավաքես դեռևս չտաս ազգային ժողովի նախագահին այդ ընթացքում քաղաքական process գեներացնես դրսում ստանաս մարդկանց աջակցությունը եւ այլն այսինքն հիմա մեկ տարի առաջ ասել թե ինչ որոշումներ կայացվեն մեկ տարի հետո ես կարծում եմ սխալ է որովհետեւ պետքա մեկ տարի հետո իրավիճակը գնահատելով կայացնել բայց այս պահի դեպքից ես ձեզ վստահ կարող եմ դեպքից մեկ տարի հետո երբ որ հնարավորություն է բացվում impeachment-ի գործիք օգտագործելու պետքա օգտագործել ես այն կարծիքին եմ որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու բոլոր հնարավոր միջոցները պետքա կիրառել հիմա լավ կառավարության ծրագրի մասին խոսեցիք դա ազգային ժողովի ձևավորումից 20 օր հետո պիտի կառավարության ծրագրի ներկայացվի Հիմա լավ դուք ինչ հույս ունեք այդ ընթացքում ինչ եք անելու Ես անկեղծ ասած այս ընդդիմությունը բավարար ձայներ չունի իմ կարծիքով այդ ծրագրին ազգային ժողովը հավանություն ունի ես նախ չեմ արտացել իրենք էլ շուտ են էլի խոսում պետք է ներկայացնեն այդ ծրագիրը հասկանանք ինչ ծրագիր է դա ինչի մասին է լինելու որովհետև այնտեղ ես վտանգներ կա էլի շատ որ կարող է այդ ծրագրում արտացոլված լինի միգուցե մեր հասարակական տրամադրությունները գեներացվեն հենց այդ ծրագրի քննարկումներ կախված դրանից դրա մեջ ինքը ինչ է գրելու հիմա ասենք եթե ինքը գրեց ասում է ես գալիս եմ 5 տարվա ընթացքում այս պետությունը վերացնեմ դա դժվար է բան դե կարող է դες գրած չլինի բայց եթե գրած լինի որ պիտի մենք 4-րդ հանրապետություն ստեղծենք ինչ է դե ասում այն համանդրական բարեփոխումների կոչվածի մասին խոսել այդ իմ ասածն է չէ դա նախընտրականում էլ է խոսել քվեարկություն ա հիմա եղել եթե 49% ձայն է հիմա ասենց եթե ինքը գիտի որ ինքը խորհրդանում 2/3 չունի ու համանդրական հանրապետ չի կարող նախաձեռնի եթե գրի որ ինքը այնուամենայնիվ պիտի գնա համանդրության փոփոխության պիտի հասկանալ ինքը դա ոնց անելու ուժեղ Հայաստանից մարդիկ կտանի Հայաստան Դաշինքից մարդիկ կտանի այդ ինչ է դες կարծես օրինակ եթե դուք Հայաստան Դաշինքից ընտրված ելնեիք պատգամավոր գնալու էիք դուք հիմա Հայաստան Դաշինքի պատգամավորի տեխնացու եք եթե ընտրվեք պատգամավոր Նիկոլը ձեզ կանչել իր մոտ գնալու է ես կարծում եթե անիմաստ հարցերի մրցույթ էր սա Grand Prix-ներ վերցնելու ինչի ասենք եթե ուժեղ Հայաստանի ներկայացուցիչները հիմա բանտեր են նստած ասենք Հայաստան Դաշինքից չի եղել բանտերում նստած մարդ Եղամ Նազարյան
պատիվ ունեմը չի ենթարկվել հետապնդումների, որ Հետո? Իշխան Զաքարյանը անցել։ Հետո? Ոնց եք ասում, Հակոբ բանտերում նստած է։ Մաստանյանը բանը չի։ Լավ, հիմա եկել, լավ, որ խոսակցություն տա։ Հիմա դուք երաշխիք Հանրապետություն տալիս եք, խմբակցությունից քանի մարդ է դուք երաշխիք տալիս եք, որ ուժը Հայաստանից մարդ չի միանա Նիկոլ Փաշինյանը։ Եթե միանա, պատրաստ եք հեռանալ։ Ես ընդհանրապես այդ հարցը ընդհանրապես չեք քննարկում։ Ինչի, որտեվ մեծ մասը անծանոթ են մեզ, ովքեր են այդ Հետո մարդը։ ինչ կապ ունի անծանոթը։ Անծանոթը Հանրությունը իրավունք ունի, չէ, հասկանալի։ Չասեք հանրությունը Նա Կարմեն Աշոտյանը հետաքրքիր առաջարկ էր անում, հենց այդ նաև այդ մտահոգությունը հաշվի առնելով միջև ընտրությունները։ Ասում էր, քանի որ ձեր ցուցակներում ընդգրկված շատ մարդիկ ուղղակի անծանոթ են հանրությանը։ Լավ կլինի մարդիկ հրապարակային պատասխանատվություն ստանձնեն, որ Նիկոլի կողմը չեն անցնի։ Մարդը նորմալ առաջարկ էր անում։ Որովհետև իրականում քաղաքական Ես կենսագրություն պատրաստ եմ ընդունել Արմեն Աշոտյանի առաջարկ եւ հրապարակայինորեն ասել, որ դա չի լինի եւ խոսքը ձեր մասին չէր։ Դե հիմա բայ ես իմ մասին խոսում, ես ձեր մասին չեմ խոսելու։ Չէ։ Դուք պետք է խոսեք ուժեղ Հայաստանի ներկայացուցիչների։ Ուժեղ Հայաստանի մասին կարող խոսի ուժեղ Հայաստանի ղեկավարը։ Դուք չեք կարող։ Ես կարող եմ խոսեմ իմ մասին, որը գործում է ուժեղ Հայաստանի ղեկավարի առաջնորդությամբ։ Հետաքրիր իրավիճակը, չգիտեմ։ Դուք վստահ եղեք, որ այդպես խնդիրներ չի լինելու։ Ես չեմ կարող վստահել, չգիտեմ ինչու պիտի վստահ, ասիկան դուք բանը Հիմա ոնց եք վստահ։ նայեք ինչն է։ Դուք պետք է առիթ ասեք, որ վստահ նայեք, նայեք, դες մի հատ հետաքրիր բանի վրա բռնեցնեմ։ Հələ։ Քանի բռնել եք ասեք։ Դուք ասում եք, որ այդ անվստահության գործընթացը իրատեսություն չունի, հնարավոր չի անել եւ այլն, որովհետեւ ԿՊ-ից ոչ մեկը չի միանալու, չէ՞ այդ գործընթացը։ Ով ասաց։ Հիմնականում այն ժամանակ տենց էին ասում։ Ինձանից ստացման Հայաստան դաշինքի ամենայն դեպս падգամավորներ ովքեր գործածը չէին, մեզ բոլոր համերը բոլորը ոնց խոսածնեք այդ ասում են հնարավոր չի կպես մարդկա միանա այս նախ։ Հիմա այդ էր հիմնական փաստարկը։ Հնարավոր չի 20 հոգի բերել։ Դա ընդհանրապես որևէ մեկի մասներ չէր խոսում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ այդ Հայաստան բանը ԿՊ-ի մասին չենք մենք սես լավ կարծիքի ԿՊ-ի մասին լավ որ իրանք երբեք Նիկոլին չեն թողնի չեն ախր, իսկ Հայաստան դաշինքը չի ձևա հələ պարլամենտական մանդատ չենք վերցել Ղազարյան, հələ մանդատները մարդիկ չեն վերցել դուք արդեն ասեք այդ վերստորը Իտալիան միանա Նիկոլին ես խնդրում եմ ես ձեր մասին լավ կարծիք ունեմ քաղաքական պրիմիտիվ տեքստեր մի ասեք ինչու որովհետև իշխանությունը ունի գործիքներ դուք կարաք ին վրա քրեական գործ հարուցել տակ չեք կարա չէ ես կարամ ձեր վրա քրեական գործ չեմ կարա հետո բա մարդը ինչի համար է հիմա իշխանությունը ներեգություն իշխանությունը կարող է մարդկանց բռնաճնշումների ենթարկել մեկի կնոջը բռնել մեկի առյուծներին տանել սատկացնել մեկի տուն մտնել փռել ասֆալտին մյուսի դեմ քրեական գործ բոլորը չեն որ կարող են դիմանալ բոլորը չեն չէ որ կարող են հիմա դուք վիրավորելով ինձ պրիմիտիվ մեկնաբան չէ որ ասում եք լավ կարծիք ունեք ԿՊ-ի մասին ով ասես ԿՊ-ի մասին լավ կարծիք հիմա խոսում եք մի մարդու հետ որ իր շենքի բակում բռնության է ենթարկվել 5 անգամ ձերբակալվել է մի անգամ քրեական վարույթ է նախաձեռնել հիմա դատվում ամսի 21-ին Աղազար նախր խոսքը ձեր մասին չի անձնապես հիմա ասեք թե իմ հետ խոսալուց դուք պրիմիտիվ եք որակում իմ կարծիք որ ասում եք այսքանի միջով անցնելուց հետո ասում եք դուք մնացել եք ձեր սկզբունքային տեսակետի հիմա որ գնաք падգամավոր այդ ալեք միանաք ԿՊ-ին ձեր մասին չէր բա ինչ տարբերություն իմ մասին թե իմ գործընկերոջը բայց ձեր գործընկերը ով է ձեր գործընկերը ենթադրենք իմ անուն գործընկերը Դավիթ Ղազինյանն է հիմա Դավիթին գիտեք Դավիթին գիտե անհանգստությունը ինչու՞մ է այդ անհանգստությունը պիտի հիմ որովհետև այդ ինչ որ քարոզչական բան եմ տեսնում էլի դրան քարոզչական բան չի ես ասում բացական իմաստով չեք լսում պարոն Ղազարյան լսում եմ խոսքը անձնապես ձեր մասին չէր ինչու որովհետև մարդիկ լավ թե վատ ձեր անցած ճանապարհը գիտեն մարդիկ ենթադրում են առնվազն դուք ձեզ ոնց կարող եք դրսևորել Դավիթ Ղազինյանն էլ գիտեն, որտեվ հիմա բանտում նստած է, Սամվել Կարապետյանն էլ գիտեն, բայց օրինակ մարդ, որը ունի ուղղակի անուն ազգանուն, եւ կարող է հայտնվել խորհրդարանում, այդ մարդու մասին պատկերացում չունի։ Ուրեմն եթե պատկերացում չունես, ուրեմն պետք է պատկերացումը նախնական կարտիկը դլնի բացասական, բայց այդ մարդը, մի րոպե, բայց այդ մարդը իմանալով, Աղազարյան, եթե այդ մարդը նայեք, լավ չեք ճանաչում մի մարդու, դուք մանիպուլացնում եք հիմա։ Երբ որ դուք պրիմիտիվ ինչու ասեցի, ասում եք ԿՊ-ի մասին լավ կարծիք ունեք, ասում եմ ոչ։ ԿՊ-ի ձեռքին կան ուժային գործիքներ, որով կարող են մարդու վրա ազդել։ Իսկ ընդդիմության ձեռքին չկան այդ գործիքները։ Հիմա այդ ուժային գործիքները կիրառեցին Հովիկ Աղազարյանը, նկատմամբ մարդը չենթարկվեց այդ ուժային։ Հովիկ Աղազարյանը հին ոսկորայք։ Բանը դուրս եկավ խմբակցությունից, գնաց դարձավ անկախ
պատգամավոր։ Եղել է, չէ՞, դա, դա ԿՊ-ից է, Հասկացա, բայց լուլուի վրա ազդես, չէ՞ այդ գործը։ Հիմա այն մարդը, ով որ ընդգրկվել է ուժեղ Հայաստան դաշինքի համամասնական ցուցակում, Հայաստան դաշինքի ցուցակում, ի սկզբանե գիտի, չէ, ինքը ուր է գնում։ Գիտի, չէ, որ ինքը ուժեղ Հայաստանում ներգրաված մարդիկ գիտեն, որ իրան գնում են իշխանության, ինչպես 2021-ին Հայաստան դաշինքում ներգրաված մարդիկ։ Հետո չգնացին իշխանության, բայց իրական դիմադիր քաղաքական ուժի էին, գնում էին պայքարի, գիտեին մենք գնում են պայքարի մի դաշինքի հետ, որի գրասենյակները ամեն օր խուզարկում են, այդ ներկայացուցիչների տները ջահել աղջիկներ բան մտնում են դրանց տները խուզարկում են բան, այդ ամեն ինչի միջով այդ մարդիկ անցել են, չէ։ Հիմա եթե որևէ մեկը այդ տեխնատուներից մեկին չի ճանաչում, ուրեմն նշանակում է որ պիտի իսկ հիմիկվանից արդեն մտածի այսինքն դու կարծում ես Արմեն Աշոտյանը վատ առաջարկ էր անում։ Ես Արմեն ասացի որ Արմեն Աշոտյանի առաջարկը անznապես ոնց է Արմեն Աշոտյանի առաջարկի տրամաբանության մեջ հարց են քնչեցնում ես էլ ասում եմ ազնապես ընդունում եմ այդ առաջարկը հրապարակային հիմա լիազորագիր գրեմ Նարեկ Կարապետյանին ասենք դուք չգրեք էլ ինչ որ մարդիկ կվստահեն կամ հասարակության մի զգալի մասը կվստահի որ Նիկոլի կողմ չեք անցնի մենք արդեն անցել ենք Սամվել Կարապետյանի կողմ դրանից լավ կողմ գոյություն չունի մարդը նորմալ մարդ Սամվել Կարապետյանի թողնի կետախելք տա Նիկոլին իշխանության ճնշումները անկանխատեսելի են մարդը պատերազմ կորցրել է իր որդուն դաժանաբար մեղադրել է Նիկոլ Փաշինյանին չքննարկենք չէ ինչի ասում եք մարդը կանցնի մարդը տարբեր դրսևորումներ կարող ունենալ շատ լավ պարոն Ղազարյան սպասենք ձեր խորհրդանական գործունեությանը ոնց որ ԿՊ-ն սպասում է ակնարկներ կան որ ձեր նկատմամբ բռնություն են գործադրելու ոնց եք պարապում եք չէ պատրաստում ես ինտելեկտուալ մարդ եմ ճիշտ ասած չէ բայց եթե բռնություններին տան ինչ եք անելու դե հիմա մեր շենքի բակում էլ են ինձ բռնության ենթարկի ինչ եմ արել տալ են հիվանդանոց ես խո վայրենի ես իրանց հետ հանդիպման անկեղծ ասած չեմ պատրաստ չգիտեմ իրանք ով ինչի է պատրաստում ինչ անում ես իրանց հետ ասում են լավ դաս ենք տալու որովհետև մեր զինվորների մեր բանակի զինվորներին ասելա որ դիակներ դրա համար ես դա հիմա հայց եմ նախապատրաստում կդիմեմ դատարան դա սուտ է եւ զրպարտություն եւ վիրավորանք պարունակող արտահայտություն են իմ ասեին Ես հիմա Ռուբեն Ռուբենյանի եւ հավանաբար նաեւ Վահագ Ալեքսայանի դեմ քաղաքացիներ եմ նախապատրաստում եւ առաջիկայում կներկայացնեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, այդ այդքիզ զրույցի համար, հիշեցնում զրուցում է Էդգար Ղազարյանից, տեսություն կհանդիպենք։